Մարդիկ, դեպքեր ու իրադարձություններ, Վանաձորյան ուրերն ամփոփում է անցնող շաբաթը, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա ընթացքում իրենց ավարտական դիպլոմներն են ստացել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի 285 շրջանավարտները։ Մայրաքաղաքի և մարզերի համար զարգացման գերակայողության տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում պատրաստված Վանաձորի, Ստեփանավանի և Սուիրակի այս կադրերը ստացել են ժամանակակից և մրցակցային կրթություն։ Ծրագիրն իրականացվել է Microsoft Innovation կենտրոնի, Հայօգնության ֆոնդի, Եռաչափ մոդելավորման ուսումնական կենտրոնի և Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնների հետ համատեղ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի և Լորում Արսպետի աջակցությամբ։ Այսօր կարող ենք ասել, որ եթե չունենք ավակ մասնագետներ ծրագրավորման ոլորտում, ապա ունենք մասնագետներ, լոռեցիներ, ովքեր ունեն բոլոր այն բազային գիտելիքները, որի շնորհիվ կարող են ստանալ նաև նեղ մասնագիտական, արդեն շատ կարճաժամկետ հմտություններ և լինել պատրաստի աշխատակիցներ։ Մենք պատասխանատվություն ենք կրում այս կադրերին տեղավորելու, տեղաբաշխելու, թե չէ մի հատ ուրիշ պրոբլեմ հիմա կսկսվի, եթե մենք եկել ենք այստեղ մարզից արտագաղթ դադարեցնելու նպատակով, հիմա կստացվի, որ ավելի լավ կադրեր ենք արտագաղթի մղում, դա իրավունք չունենք մենք։ Ու այն ինչ որ ուսում ենք ստացանք ու կարողացանք օգտագործել ու շարունակելու ենք օգտագործել։ Վերջապես գտա այն, ինչ հոգեհարազատ է։ Այդպես, պատրաստվում եմ աշխատել իհարկե ՏՏ ոլորտում։ Այն գիտելիքները, որոնք մեզ տվեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, իրոք գնահատելի էր։ Ազգային փոքրամասնություններից Ուկրաինական համայնքի երկչախումբը գեղեցիկ անակնկալ է մատուցել Վանաձորի ծերերի խնամքի կենտրոնի տարեց ներկայացուցիչներին։ Ինչպես են սպասված հյուրերին դիմավորել տատիկ պապիկները, դիտեք տեսանյութում։ Վանաձորի Ուկրաինական երգչախմբի անակնկալ այցը Վանաձորի տարեցների խնամքի կենտրոն նպատակ ուներ կենտրոնի բնակիչներին հաճելի պահեր պարգևելով նրանց օրը դարձնել հիշարժան։ Մեր պետությունների ընկերությունը դարերի պատմություն ունի։ Ես ինքս արդեն 34 տարի ապրում եմ Հայաստանում, երևի Ուկրաինա այլևս չեմ վերադառնա։ Ամուսինս հայ է, աղջիկս հայ է, ընդհանուր առմամբ կյանքը Հայաստանում, հանգիստ եմ։ Երգչախմբին աջակցել ու նրանց հետ տարեցների տուներ ժամանել նաև Հայաստանում Ուկրաինայի արտակարգ և լիազոր դեսպան Վադիմ Պիխուրյան։ Վերջինս խիստ կարևորեց այդ տարեցներին նմանատիպ միջոցառումները երկու ժողովուրդների հարաբերությունների ամրապնդման գործում խթան համարելով։ Ուկրաինական համայնքը կազմակերպել է միջոցառում տարեցների համար։ Նրանք դիմեցին մեզ, որպեսզի մենք աջակցենք նրանց և մենք համաձայնեցինք։ Այս ամենը ներառվում է այն ամենի մեջ, որով ամրապնդվում է հայ-ուկրաինական կապերը։ Եկել է պահ, որպեսզի վերականգնվի այն հարաբերությունները, որոնք որոշ ժամանակ բարձի թողի վիճակում են եղել։ Միջոցառման ընթացքում հնչեցին սիրային հայրենասիրական բալլադներ, իսկ վերջում հյուրերն ու հյուրընկալողները միասին կատարեցին Վանաձոր երգը։ Մարս կենտրոնը Վանաձորային այցելել Կյոկուշինկայի կարատեի միջազգային ֆեդերացիայի խորհրդի անդամները, մարտարվեստի առաջատարները, ինչպես Հայաստանից, այնպես էլ ամբողջ աշխարից։ Ուսումնամարզական հավաքի առաջին օրվա մանրամասները տեսանյութում։ Շուրջ 200 կարատեիստ Հայաստանից, Ռուսաստանից և Ուկրաինայից այս տարի ուսումնամարզական հավաքն անց է կացնում Վանաձորում։ Այս կապակցությամբ Վանաձորեն ժամանել նաև Կյոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի խորհրդի անդամները։ Նրանց այստեղ ուղացով երկու բարով դիմավորեցին։ Թե մարզիչների, թե մարզիկների համար նման միջոցառումները տալիս են որակական առաջընթացի մեծ հնարավորություն, դա հնարավորություն է նաև շփվելու համաշխարհային փորձի հետ և տարբեր դպրոցներում ձեռք բերված արդյունավետ մեթոդների հետ, որը կարատեն ինքը դոգմատիկ կանոնակարգ պարունակում է իր մեջ ծիսակարգի առումով, բայց զարգացումը շատ դինամիկ է և այդ դինամիկայից հետ չմնալու համար անհրաժեշտ են նման շփումները, որպեսզի համակայել համաշխարհային զարգացմանը։
Կյոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի խորհրդի անդամ Տացվի Տոգորայը մեզ մոտ առաջին անգամ է, այսի նպատակը փորձի փոխանակման միջոցով հայաստանցի մարզիկներին որակական նոր մակարդակի բարձրացնելն է, սրան զուգահեռ նաև Հայաստանն ու հայաստանցիներին ճանաչելը։ Ես համարվում եմ Կիոկուշինի միջազգային կազմակերպության խորհրդի անդամ և իմ աշխատանքը կայանում է նրանում, որպեսզի այցելեմ տարբեր պետություններ և ներկայացնեմ ու դասավանդեմ այն ճապոնական ավանդույթները, որոնք ներդրված են մեր կազմակերպության մեջ։ Օրինակ, անցած ամսում եղել եմ Ռումինիայում, վերջերս Ղազախստանում, իսկ հիմա Հայաստանում եմ, և իհարկե ներդնում եմ իմ ուժերը, որպեսզի Հայաստանի Կիոկուշին ֆեդերացիան զարգանա և բարձրանա նոր մակարդակի։ Այս մարտարվեստի հայ ներկայացուցիչներն աշխարհում հայտնի են, ունեն Եվրոպայի բազմակի, աշխարհի, Հայաստանի և Ճապոնիայի չեմպիոնների կոչումներ։ Կյոկուշին կայ կարատեով զբաղվողների թիվը Վանաձորում մեծ է, բարձր նաև մասնակիցների ցուցաբերած արդյունքները։ Ի սկզբանե Կյոկուշին կայ կարատեն սկսել է իր մարզումները անցկացնել հենց Գայաննա կենտրոնում։ Ինչու ենք ընտրել հենց Կյոկուշին կայ կարատեն, որովհետև իր հոգեբանությամբ, իր մարզման ձևով, իր ընդհանուր մեթոդաբանությամբ, ամեն ինչով ինք շատ սրտամոտ էր մեզ, և մենք զգացինք, որ հենց այն կարատեն է, որը մենք ուզենք։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Սարգիս Ավետիսյանի անունը կրող Վանաձորի Օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցում անցկացվեց վերջինիսի շրջանակին նվիրված ըմբշամարտի առաջնություն, որն անցկացվում դերահասների շրջանում։ Առաջնությանը մասնակցում էր մարզադպրոցի 120 սան։ Վերջիններս մրցում էին 20-ից 54 կիլոգրամ քաշայինների միջակայքում, շուրջ 11 քաշային կարգերում։ Սարգիս Ավետիսյանին բոլորներ գիտեն, ինքը մեր ըմբշամարտի հիմնադիրներից մեկն է եղել։ Իմ մարզիչն է եղել և իմ վրա շատ ինքը աշխատանք ունի արած։ Ինչ մարզիկներնի ցույց էին դնում իրենց ուժն ու հմտությունները, մրցակորգի ամեն մի շարժման նուշի ուշով հետևում էր ժյուրին։ Սա մի կողմից փորձի ձեռքբերման, մյուս կողմից ավելի լուրջ մրցումներին ընդառաջ փոքրիկ ստուգատես էր, նշեց ըմբշամարտի վետերանների աշխարհի 14-ակի չեմպիոն Ժորա Հովանիսյանը։ Ու ինչքան շատ մրցաշարներ սենց անցկացնենք, այնքան լավ է, մի երեխեքին փորձ են ձեռք բերել։ Ու դրանից հետո էլ ասենք, դե արդեն նկատի ունենանք, դրսում ինչ մրցումներ եղնեն, ուժերներին կտանեն, որ այնտեղ ավելի լավ հանդես կան մեր քաղաքը ներկայացնեն։ Տարահասների առաջնությունը, ինչպես նշեցին կազմակերպիչներն, անցկացվեց բարձր մակարդակով։ Ամշամարտի ներկայիս ու ապագա չեմպիոնները առաջնության 11 հաղթողները պարգևատրվեցին մեդալներով ու հուշագավաթներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բակային ճամբար Վանաձորի տարոն թաղամասում գեղեցիկ անակնկալ փոքրիկ իշխանի առաջնորդների խմբի կողմից և այլն, ամենի մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի տարան 4 թաղամասի մեքենաշինարարների 14 շենքի բակում երիտասարդների նախաձեռնությամբ արդեն երկրորդ անգամ կազմակերպել է բակային ճամբար։ Նպատակը մեկն է՝ բակի երեխաների ամառային հանգիստը դարձնել հագեցած, ուրախ ու հետաքրքիր։ Խաղեր ենք խաղելու, մեր առօրյան ավելի հետաքրքիր ենք դարձնելու, հնարավորություն է, որ ավելի ուրախ զգացնենք մեր ամառային հանգիստը այլ երեխաների հետ։ Մեր կարևորությունն ունի, որ մենք բոլորս ուրախանում ենք։ Ճամբարում մենք ուրախանում ենք, ոտանավորներ ենք ասում, երգում ենք, պարում, տաբեր խաղեր ենք խաղում։ Բակային ճամբարը կտևի 10 օր։ Կազմակերպիչները խոստանում են հագեցած երկու պարով խաղերով ու զվարճանքով հիշողություններ։ Կարևոր ամեն բան, որպեսզի երեխաները ստանան հերինասիրական դասյարակություն, որի հետ մեկտեղ ամառային արձակուրդները կլինեն ուսուցողական ու զվարճալի։ Այս տարի փորձեցինք երեխաների արձակուրդները ավելի հետաքրքիր դարձնել, հուսանք դա մեզ մոտ ստացվեց։ Կպարեն, կխաղանք, խաղանք, կկազմակերպենք հարցազրույցներ, կվարենք երեխաների հետ։ Հոսքով ամինչ կանենք, որ հետաքրքիր լինի երեխաներին։ Նախաձեռնություն ուրախացրել է ոչ միայն երեխաներին, վերջիններից ծնողները ևս ամենքերպ սակավում են նախաձեռնողներին։ Շատ կարևոր միջոցառում է սա։ Լավ կլինի, որ նման բաներ շատ կազմակերպեն, երեխեք անդադար զբաղմունք ունենան։ Աշխատել ենք միասին երեխաների առօրյան այսօր փոխենք, ուրախացնենք նրանց, զվարճացնենք։
Հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնի սոցիալ-հոգեբանական աջակցություն ստացող 10-18 տարեկան սաներից առաջնորդների խումբը ուսումնական տարվա ավարտին ակնկալ մատուցեց իրենց ուսուցիչներին ու կենտրոնի մյուս աշխատակիցներին։ Ավարտական միջոցառումը երեխաները կազմակերպել էին առանց մեծահասակների օգնության։ Կազմակերպել ենք փոքրիկ իշխանու միջոցառում, մեր ավարտական միջոցառումը, մենք գնալու ենք Արցակուրտ։ Մեր միջոցառումը շատ հաճելի, շատ ուրախ միջոցառում ալինելու և հուսով եմ, որ բոլորին կհետաքրքրի և ուրախ տրամադրություն կապահովի։ Շատ հետաքրքրի օր ալինելու, խաղերով, երգերով, ամեն ինչով։ Մեկ շաբաթվա ընթացքում ենք կազմակերպել, պատրաստվել, այսօր ներկայացնենք պարա լինելու, երգա լինելու, բազմաթիվ խաղեր, հետաքրքիր։ Ամառային Արցակուրտին ընդառաջ ստացված անակնկալը ներառում էր երգեր, պարեր, բեմականացում և վերջում շնորհակալության և երախտիքի խոսք փոքրիկ իշխանի ամբողջ անձնակազմին պատասխանատու աշխատանքի համար։ Այսօրվա միջոցառումը անակնկալ էր ոչ միայն մյուս երեխաների համար, բացի առաջնորդների խմբից, այլ նաև մեր աշխատակազմի և ծնողների համար։ Որոշեցին, որ Արցակուրտ գնալուց առաջ պետք է ուրախ երանգներով ամփոփեն իրենց ողջ տարվա աշխատանքը։ Այնինչ սովորել են ամբողջ տարվա ընթացքում, այն հմտություններն ու գիտելիքները, որ նրանք ձեռք են բերել, այսօր նրանք կփորձեն կիրառել հենց պրակտիկ աշխատանքի ընթացքում։ Ոճաղետի հետևանքով տնակներում բնակվող ևս 12 ընտանիք եռագող համագործակցության շրջանակներում բնակարանամուտ է տոնել տնօրենիքի և ծրագրի մանրամասների մասին տեսանյութում։ Ավարտին մոտեցավ արդաբարեգործական հիմնադրամի Ֆուլեր տնաշինական կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ վագոն տնակներում բնակվող վանաձորցիների համար բնակարանների կառուցման ծրագիրը։ Այս տարի նրանց էր միացել նաև կամրջակ կազմակերպությունը։ Ծրագրի 5-րդ փուլի ավարտին բնակարանամուտի արարողությունն էր, բայց նախ ամփոփում են կատարած աշխատանքները։ Շնորհակալություն հայտնում մարդասիրական գործում ներդրում ունեցած անձանց և կազմակերպություններին հայ համար տուն ու փոքրիկ օջախ կառուցելու համար, ապա անցնում բուն արարողությանը։ Տարոն 3 թաղամասում կառուցված թվով 12-3 սենյականոց բնակարանների վիճակահանությունը կատարվում է 2 փուլով։ Սկզբում ընտրության հերթի, հետո էլ բնակարանի համար են ընտրություն կատարում։ Կազմակերպիչները հուսադրելով նշում են, ամենից դժվարը բնակարանների տերերի ընտրությունն է եղել։ Բնակարանների համար վիճակահանությունն առաջինը իրականացնելու իրավունքը ստանում է Ալվար Ցահակյանը։ 5-րդ բնակարանն արդեն նրան է պատկանում։ Բնակարան ստանալու իր հերթին սպասել է դեռ երկրաշարժից առաջ։ Շուրջ 28 տարի տնակային պայմաններում ապրելուց հետո էլ կինը հույսը չի կտրել։ Հեռուստատեսության պատահաբար լսել է դիմումների հավաքագրման և բնակարան ստանալու հնարավորության մասին ու որոշել է դիմել։ Հիմա համոզված ասում է՝ Աստծո կամքն էր։ Գնացի ու դիմումը գրեցի, բայց անհույս։ Կարելի ասել, անհույս դիմումը գրեցի, եկատուն մի ընթացք հետո մեկ էլ պատահական Ազարյան Ջիվանը զանգահարեց, որ գալիս ենք ձեր տնակը, որ կողմով կանք, ոնց կանք, բացատրեցի, ես աշխատանքի էի գտնվում։ Իրանք եկել էին հենց առաջի ստուգումը, որ եկել էին, այդ քանդիմումների մեջ իմ բնակարան են եկել։ Չէի պատկերացնում, այսօր նոր արդեն հավատում եմ, որ իրոք ստացել եմ ու շնորհակալ եմ բոլորից, բոլոր նրանք, ովքեր որ ներդրում են արել, իրանց լուման դրել են մեզ համար, այսօր ձեզանից էլ, բոլորից էր, բոլորից շատ-շատ շնորհակալ եմ ու Աստված թող բոլորի նպատակները կատարի։ Միջոցառման պաշտոնական մասում, մինչ բնակարաններ տեղափոխվել է, ծրագրի ներկայացուցիչները մասնակիցներին նվիրեցին Աստվածաշունչ, ապա տեղափոխվեցին բնակարաններ, բնակարանամուտ տնօրենիքի արարողությամբ, հուսալով, որ Աստծո օրհնությունը հայ այս աճող օջախներում կմնա ընդմիշտ։ 1, 2, 3 Ես ճարգավիճում կո երեցին կամքո, որպես երկինը տեպերգի ասհաց մեր հանապաստոր, դուր մեզ այսօր եմ թորումս սպարդիսվել, որպես եմ մենք թորում մերոց պարտական անում։ Եվ մի տանիրս մեզ նիքորսկություն, այդ պրկյան մեզի չայում, նիքոյարկավիճում և զորություն և Եվոս ունոտա հավետարանատ եվ ավուրը շնորիք, ամոնքոր, եվոքո, եվոքությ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 
պահպանիչ եւ հույս հավատացյալների քրիստոս Ձեռքված այդ պահպանի եւ օրհներդ ունեն հավատական բնակիչների քրոսին եւ պահպանական աչքի ողորմել փոխաբուտյան ստեղծել իրեն դերերի եւ աներեւի դիշնամների արժանավորի բողոքյան բարոյական որը եւս փոխել միացի ճիշտն ասած հիմա շատ ուրախ եմ այս հնարավորության համար շնորհակալ եմ Աստծոց շնորհակալ եմ նաև այս կազմակերպիչներից բոլոր աշխատողներից որ այս հնարավորությունը ձեռնվեց եւ նաև կցանկանամ որ այն մարդիկ ովքեր չունեն սրակարիք ունեն այս ուրախությունը իրանց բնակարան ունենի նույնպես շատ կարեւոր է որ ընտանիքը բարեկեցիկ պայմաններում ապրի, սա բոլոր ընտանիքների կարիքն է։ Տղաս այսօր բնակարան ստացավ, 28 տարի տնակային ավանում ապրելով, այսօր ոտ դրեցինք այսպես հարմարավետ ընտիր բնակարանը։ Գոհ շնորհակալ ենք Աստված պահապան իրանց, որ կարողանում են այսպիսի լավ գործեր կատարել մեր հայ ազգի համար։ Habitat for Humanity կամ Ֆուլերտնաշինական կենտրոնի արդաբարեգործական հիմնադրամի եւ Վանաձորի քաղաքապետարանի միջև 2006-ին կնքվեց ուշագիր համաձայն, որի Վանաձորում պետք է կառուցվեր 96 բնակարան, 68-ն արդեն գտել է իր ոչ աղետի հետևանքով տնակներում ապրած տերերին, արջևում եւս 28 բնակարանի կառուցում է նախատեսվում։ Շատ ուրախ օր է, շատ հաճելի է, որ մենք մեր քաղաքացիներին, համակարգացիներին, որոնք երբևէ տուն չեն ունեցել, մենք տուն ենք նվիրում իհարկե մեր Սփյուռքի աջակցությամբ, առանց պետական աջակցության Վանաձոր համայնքում կառուցվել է Արդա թաղամասը իր 68 բնակարաններով եւ կողքը երկու շենքեր են, որը նույնպես բարեգործական հասարակական կազմակերպության եւ քաղաքապետարանի կողմից է կառուցվել 32, այսինքն մենք 100 բնակարան այս թաղամասում արդեն կառուցել ենք։ Բնակարանների ծածկագրի մասնակիցներին կտրվի ջրատաքացուցիչ, գազօջախ եւ խոհանոցային կահույք։ Միլերտվուլային նվիրված հիշատակի կառույցը միջոցառման համար Վանաձոր ժամանած միջազգային կամավորների թիմը հետագա աշխատանքներ կիրականացնի բնակարաններում, իսկ մինչ այդ կամավորներն իրենց հարազատ լեզուներով բարի գալուստ են ասում 12 բնակարանների տերերին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այս թողարկման համար լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Հետևեք մեր եթերային ընթացքին ամեն շաբաթ օր։ Դուք դիտում եք Վանաձորյան օրերի հերթական թողարկումը, կհանդիպենք։